Գիտեք տիեզերքն ինչպես են քարտեզագրում։ Թեպետ մարդկային փորձերը շատ ճղճիմ են տիեզերքը քարտեզագրելու կամ չափագրելու համար, բայց որոշակի մեթոդներ կան, որոնք որ օգնում են, որ մարդիկ մի փոքր պատկերացում կազմեն տիեզերքի չափերի մասին։ Մեզ համար կարող ենք ասել, որ անհուն է, Տիրոջ համար կա չափ եւ Մարգարեն ասում է, որ Տերը իր թիզով է չափում ողջ տիեզերքը։ Եվ այս անհաշվելի գալակտիկաները, աստղային համակարգերը, որը որ Տերը ստեղծել է, դրա մեջ երկիր մոլորակը, փոշու հատիկը երևի մեծ է, եթե ասենք, որ փոշու հատիկ է։ Եւ չափման մի քանի տեսակներ կան, ես անվանումները բավականին բարդ են, դրանք հիմա չընթերցեմ ձեզ համար, պարզապես մեկ օրինակ բերեմ, որ դուք պատկերացնեք, օրինակ ձեր մատը երբ պահում եք ձեր առջև եւ մի աչքով նայում եք մատին, այնուհետև մյուս աչքով կարծես մատը շարժվի, բայց մատը չի շարժվում։ Իրականում մատն իր տեղում է, պարզապես մեր աչքի դիտակետն է տարբեր անկյունում գտնվում։ Այդպես էլ երկիր մոլորակի շարժի հետ միասին մարդիկ նայում են աստղերին եւ քանի որ աստղերի ուժգնությունը համարում են, որ նույնն է, դրանց փոփոխության ուժեղ կամ թույլ լինելու արդյունքում որոշում են, որն է մյուսից ավելի հեռու։ Ինչպես փողոցում կարծես գնաք, պատկերացրեք աջ եւ ձախ լապտերները նույն ուժեղությամբ վառվում են, բայց ավելի հեռվում եղող լապտերները դրանք ավելի թույլ են նշмарվում։ Դա դրանով պարզապես պատկերացում են կազմում հեռավորությունը։ Մի փոքր պատկերացում տալու համար շատ փոքր պատկերացում տալու համար տիեզերքի աներևակայելի չափերի մասին մի քանի նկարներ եմ ձեզ համար պատրաստել, միասին անցնենք այս ճանապարհը եւ որքան որ ձեր միտքն ու երևակայությունը հիմա վստահ են, որ փակուղու է հանդիպելու, այդ փակուղին երբ հանդիպի, պատկերացրեք մենք ում հետ գործ ունենք, այդ տիեզերքը ստեղծողի, ով մեր Տերն է, ով մեր Փրկիչն է։ Վերջին դարերի ամենացնցող հայտնագործություններից մեկը մեր տիեզերքի չափերի մասին պատկերացումն է։ Երբ սովորեցին չափել լույսի արագությունը, պարզվեց, որ այն կազմում է մոտավորապես 300,000 կմ/վայրկյանում։ Այսինքն, մեկ տարվա ընթացքում լույսի ճառագայթը կարող է անցնել 10 տրիլիոն կիլոմետր։ Եկեք որպես մեկնարկային կետ վերցնենք առաջիկա կիրակնօրյա մեր այս հավաքույթը։ Պատկերացրեք, որ այն ավարտվում է ճիշտ ժամը 13:00-ին, իսկ արևի ճառագայթը հենց այդ պահին պոկվում է արևի մակերեսից։ Մինչ դուք մի փոքր զրուցում եք ընկերների հետ, մեր ճառագայթը սլանում է դեպի երկիր, հասնելով այնտեղ 8 րոպե անց։ Գիտեք, որ ճառագայթը 8 րոպեում հասնում է նոր երկիր մոլորակ։ Մինչ դուք տուն եք հասնում 13:41-ին, արևի ճառագայթը թողնում է Յուպիտեր մոլորակը իր հետևում։ Նույն օրվա երեկոյան 18:12-ին այն թռչում է Պլուտոնի կողքով, որը ժամանակին համարվում էր արեգակնային համակարգի ամենահեռավոր մոլորակը։ Այժմ նայեք ապագային եւ փորձեք պատկերացնել հաջորդ շաբաթվա վերջը։ Մեր այդ ճառագայթը դեռ սլանում է։ Երբ դուք ուրբաթ երեկոյան աշխատանքից դուրս եք գալիս, արևի ճառագայթը դուրս է թռչում արեգակնային համակարգի սահմաններից։ Իսկ այժմ մոռացեք դրա մասին 3 տարի։ Պատկերացրեք 2028 թվականն է մեր ճառագայթը, որ պոկվել էր 3 տարի առաջ կիրակնօրյա հավաքույթին ճիշտ ժամը 13:00-ին սլանում է։ Այդ ժամանակահատվածում այն կհասնի 2028 թվականին մեր արևին ամենամոտ աստղին, Ալֆա Կենտավրոսին, որն իրականում իրենից ներկայացնում է համակարգ մի քանի աստղերից։ Մտովի տեղափոխվեք առաջ եւս 10 տարի, 2038 թվական։ Այդ ժամանակ այն կթռչի ընդամենը մոտ 20 աստղ հեռու, իսկ արեգակը նրա համար կվերածվի գալակտիկական խավարում անհետացող գունատ դեղնավուն կետի։ Եթե մեր ճառագայթը թռչեր դեպի աղեղնավոր համաստեղություն, այն կուղղվեր դեպի Ծիրկաթին, մեր գալակտիկայի կենտրոն։
Ձեր տան հասցեն կարծեմ արդեն մոռացել եք։ Մինչ արևային ճառագայթը հասնի նրա կենտրոն, Ծիրկաթինի կենտրոն, կանցնի առնվազն խնդրում եմ ուշադիր 32,000 տարի։ Եթե այն շարժվի նույն արագությամբ 10 տրիլիոն կիլոմետր տարեկան։ Բայց սպասեք, եւս 50,000 տարի կանցնի, մինչև այն հասնի Ծիրկաթինի հակառակ եզրը, նկարում տեսնում եք։ Եվս 50,000 տարի կանցնի, մինչև հասնի Ծիրկաթինի հակառակ եզրը, թողնելով իր հետևում մոտ 100 միլիարդ աստղ։ Մի մոռացեք, որ Ծիրկաթինը հեռու չէ ամենամեծ գալակտիկայից, իսկ ներկայումս հայտնի են առնվազն 50 միլիարդ գալակտիկա։ Դրանցից շատերը հայտնաբերվել են ժամանակակից աստղադիտակների շնորհիվ։ Մագելանի ամպերին մեզ ամենամոտ գալակտիկային կամ գալակտիկաների կույտին հասնելու համար, որը անզեն աչքով միջայլոց երևում է երբեմն գիշերները աշնանային, մեր ճառագայթը պետք է ճամփորդի մոտ 80,000 տարի։ Ընդհանուր առմամբ հաշվարկը սկսելով մոտակա կիրակի օրվանից մենք թռել ենք 160,000 տարի, բայց արևային ճառագայթին, որը սլանում է նույն 300,000 կմ/վ արագությամբ, դեռ սպասվում է, խնդրում եմ ուշադիր, 1,800,000 տարվա երկար ճանապարհ, մինչև այն կհասնի Անդրոմեդայի միգամածություն։ Պատկերացնում եք, ներքևում Ծիրկաթինն է, Ծիրկաթինի աջ հատվածում տեսնում եք արեգակնային համակարգն է, որի մեջ մենք գոյություն չունենք, այսպես ասած, չենք երևում, եւ այդտեղից 1,800,000 տարվա ճանապարհ է պետք անցնի 300,000 կմ/վ արագությամբ, որ այն հասնի Անդրոմեդայի միգամածություն, որը բավականաչափ մեզ մոտ է գտնվում, որը կարելի է անզեն աչքով նույնիսկ տեսնել։ Այնտեղից նայելով Ծիրկաթինին, Անդրոմեդայի միգամածությունից երբ նայենք Ծիրկաթինին, դուք կտեսնեք անորոշ օվալաձև բիծ, նման նրան, ինչպես մենք տեսնում ենք Անդրոմեդան աշնանային երեկոյան։ Իդեպ դուք հավանաբար գիտեք, որ գիշերային երկնքում դիտած աստղերի մեծ մասն իրականում աստղեր չեն, այլ աստղային համակարգերի կուտակումներ են, որոնք պտտվում են ընդհանուր ծանրության կենտրոնի շուրջը։ Եթե մեր փոքրիկ ճառագայթը շարունակի շարժվել եւս մի քանի միլիոն տարի, այն վերջապես դուրս կգա բաց տիեզերք։ Այժմ մեր լուսավոր ընկերոջը հարկավոր է թռնել կամ հարկավոր կլինի թափառել ամբողջ 20 միլիարդ տարի, որպեսզի հասնի մեզ հայտնի տիեզերքի ծայրին։ Մեզ հայտնի տիեզերքի ծայրին։ Այս ժամանակի ընթացքում այն կթողնի իր հետևում 50 միլիարդ գալակտիկա եւ մոտ 100 տրիլիոն աստղ։ Իսկ Սուրբ Գիրքն այս մասին ասում է Հոբ 26:14։ Ահա սրանք են նրա ճանապարհների ծայրերը, եւ նրա մասին մեր լսածը փսփսուկ է, եւ ով կարող է նրա զորության որոտումը հասկանալ։ Իսկապես որ մեր նույնիսկ երևակայությունն է շատ փոքր, ընկալելու, հասկանալու համար, թե մենք ում հետ գործ ունենք։ Արդյոք այն Հիսուսին, որին մենք պաշտում ու հավատում ենք, ընկալում ենք արարիչ, մեկը, ում միջոցով է ստեղծվել այս ամենը, թե այնքան նեղ է մեր պատկերացումները, որ Հիսուսի ձեռքը նույնիսկ կարճ է առօրյայում մեզ որևէ հարցում օգնելու։ Չեմ կարող այժմ չաղոթել, խնդրում եմ ոտքի կանգնենք, կարճ աղոթ կանենք մեր Տիրոջը եւ շարունակենք։ Տեր Հիսուս, մենք խոնարհվում ենք քո առջև։ Խոնարհվում ենք քո մեծության եւ աստվածության առջև։ Փառք ենք տալիս, որ քո այս մեծ ծրագրին մեզ մասնակից ես դարձրել։ Մեզ հնարավորություն ես տվել քեզ հետ հավիտենությունում լինելու։ Փառք ես, որ մեզ գտել, մաքրել, լվացել ու սրբացրել ես։ Եվ հիմա մենք մեր սրտով ու կյանքով քեզ պաշտում ու մեծարում ենք, այն փառահեղ հույսով, որ քեզ հետ ենք լինելու ամբողջ հավիտենության մեջ։ Պատրաստիր ինձ եւ քույրերիս եղբայրներիս մտորելու քո մասին եւ քո նպատակների մասին։ Հիսուսի անունով ամեն։ Խնդրեմ կարող եք նստել։
Աստված անսահման արարիչն է, հսկայական, թեև վերջավոր տիեզերքի։ Նա անշարժ շարժիչն է, անչափելի ուժը, անսպառ իմաստությունը, անսպառ բարությունը։ Երկրային պատմության պիեսում նա եւ ռեժիսորն է, եւ հեղինակն է, եւ բեմադրողն է։ Քանի որ Հռոմեացիսում Պողոսը կասեր ամեն ինչ նրանից, նրանով եւ նրա համար է։ Եվ այս մեծ ու հրաշալի Աստծո մասին է մեզ պատմում Ծննդոց գիրքը, ընդհանրապես ողջ Աստվածաշունչը, բայց առավել եւս Ծննդոց գիրքը։ Ամբողջ Հնգամատյանի հեղինակը Մովսեսն է։ Բացառությամբ երկրորդ օրինացի, վերջին տողերի, որոնք պատմում են նրա մահվան մասին։ Եվ շատ կարճ ուզում եմ ձեզ Մովսեսի հեղինակ լինելու մասին մի քանի ներածական տեղեկություններ տալ, մի փոքր Ծննդոց գրքի աշխարհագրության մասին, ոճի մասին, թեմայի մասին, որից հետո 5 դասեր, 5 մասի կբաժանեն գիրքը եւ որպես ներածություն 50 գլուխների վրայով արագ կանցնենք։ Այսպիսով Մովսեսի հեղինակությունը վկայում են առաջին հենց Հնգամատյանը, որ նա է հեղինակը։ Ես միայն համարներն եմ գրել, եթե մեկին կհետաքրքրի, կարող է նկարել։ Ելից 17-14-ում օրինակ այսպես է գրված. «Եվ Տերն ասաց Մովսեսին. սա գրի առ գրքում, որպես հիշատակ եւ հայտնիր Հեսուին, որ ես ջնջելու եմ ամաղեկի հիշատակը երկնքի տակ»։ Տեսնում ենք այստեղ, որ Մովսեսին է ասվում գիրքը գրի առնելու մասին։ Ելից 24-4-ում նորից Մովսեսի հեղինակության մասին վկայություն։ Մովսեսը գրի առավ Տիրոջ բոլոր խոսքերը։ Ելից 24-7 նորից նա վերցնելով ուխտի գիրքը բարձրաձայն կարդաց ժողովրդին։ Ելից 34-27 Տերն ասաց Մովսեսին. այս խոսքերը գրի առ քեզ համար։ Թվոց 33-1-2 Սրանք են Իսրայելի որդիների իշխանները, որոնք Մովսեսի եւ Ահարոնի առաջնորդությամբ իրենց զորքերով դուրս եկան Եգիպտոսի երկրից։ Մովսեսը Տիրոջ հրամանով գրի առավ նրանց չվերթը բանակատեղից բանակատեղի։ Երկրորդ վկայությունը ոչ միայն Հնգամատյանն է վկայում, որ Մովսեսն է եղել հեղինակ, այլ նաեւ 5 կտակարանի այլ գրքեր, որ խոսում են նրա հեղինակ լինելու մասին։ Ավելի ստույգ եթե ասենք համահեղինակ լինելու մասին, որովհետև գիտեք, որ Սուրբ գրքի հեղինակն Աստված է, որպես համահեղինակ օգտագործվել են մարդիկ։ 5 կտակարանի այլ գրքեր, օրինակ Հեսու 1:7 գրված է այսպես. միայն թե զորացիր եւ շատ քաջ եղիր, որպեսզի պահես եւ ամբողջովին կատարես այն օրենքը, որ իմ ծառա Մովսեսը պատվիրել է քեզ։ Հեսու 8:31 Ինչպես Տիրոջ ծառա Մովսեսը պատվիրել է քեզ, նորից տեսնում ենք հիշատակում այլ գրքերից, 3-րդ Թագավորաց 2-րդ գլուխ 3-րդ համարում, եւ պահիր քո Տեր Աստծո պատվերները, որ գնաս նրա ճանապարհով, որ պահես նրա կանոնները, պատվիրանները, իրավունքներն ու ցուցումները, ինչպես գրված է Մովսեսի գրքում։ Այսինքն Մովսեսի հեղինակությունը ոչ միայն Հնգամատյանն է ցույց տալիս, այլ նաեւ 5 կտակարանյան այլ գրքեր։ Կա նաեւ նոր կտակարանում վկայություններ այն մասին, որ Մովսեսն է Հնգամատյանի հեղինակ, օրինակ Մատթեոս 19:8-ում նրանց ասաց. Մովսեսը ձեր խստասրտության պատճառով ձեզ թույլատրեց ձեր կանանց արձակել, բայց սկզբում այդպես չի եղել։ Հիսուսն ասաց։ Հիշում եք ամուսնալուծության համատեքստում, երբ զրույց էր գնում, Հիսուսը մեջբերեց Մովսեսին։ Մարկոս 12:26 Սակայն մեռելների մասին, որ հարություն են առնելու, դուք Մովսեսի գրքում, Հիսուսն է ասում, մորենու դրվագի մեջ չեք կարդացել, թե Աստված ասաց ինչպես խոսեց նրա հետ, ու ասաց ես եմ Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը, Հակոբի Աստվածը։ Եվս մի վկայություն Հովհաննեսի ավետարանում 5-րդ գլուխ 46-47-րդ համարում, որը Հիսուսն է ասում փարիսեցիներին, որովհետև եթե դուք Մովսեսին հավատայիք, ինձ էլ կհավատայիք, քանի որ նա իմ մասին է գրել, բայց եթե նրա գրածներին չեք հավատում, իմ խոսքերին ինչպես պետք է հավատաք։ Սա այն դեպքում էր, երբ նրանք կարծես կարճել էին Հնգամատյանից, ասում էին, որ մենք հավատում ենք Մովսեսի գրածներին, Հիսուսը նրանց կեղծավորությունը այնպես է բացահայտում, որ ասում է, որ դուք ոչ միայն ինչ չեք հավատում, այլ դրա չհավատալու պատճառն է, որ դուք նույնիսկ Հնգամատյանին չեք հավատում, որովհետև եթե դուք հավատայիք Հնգամատյանին, այն իմ մասին է խոսում։ Ինչպես կարող է լինել, որ հավատայիք նրան եւ չտեսնեիք ինձ։ Հովհաննես 7:19 չէ՞ որ օրենքը ձեզ Մովսեսը տվեց, սակայն ձեզնից ոչ ոք օրենքը չի կատարում։ Ինչու եք ինձ ուզում սպանել, Հիսուսն է ասում։ Գործք 3:22-ում Պետրոսն է քարոզում, ասում է. նախ Մովսեսն է ասել. ձեր Տեր Աստվածը ձեր եղբայրների միջից ինձ նման մի մարգարե պիտի հանի,
նրան պիտի լսեք ամեն ինչում, ինչ էլ ձեզ ասի։ Հռոմեացիս 10-րդ գլուխ 5-րդ համար Պողոսն է գրում. Մովսեսը գրում է այն արդարության մասին, որ օրենքից է բխում, այս բաներն իրագործող մարդը դրանցով կապրի։ Այնպես որ Մովսեսի հեղինակ լինելը անկասկած է, Հնգամատյանն է խոսում իր մասին, 5 կտակարանի այլ գրքեր, նոր կտակարանն է խոսում մի քանի այլ վկայություններ, որոնց համարներ չենք ընթերցում, պարզապես արագ ընթերցեմ, Հնգամատյանի ներքին վկայությունները, որոնք ցույց են տալիս հեղինակի մոտիկ ծանոթությունը Եգիպտոսի աշխարհագրության, պատմության եւ մշակույթին, եւս մի վկայություն Մովսեսի անձնական հատկանիշները եւ կյանքի պատմությունը, որոնք նրան դարձնում են հեղինակի դերի գերազանց տեխնացու, Հնգամատյանի հնագույն լինելու լեզվաբանական վկայություններ, սա ավելի լեզուներ տիրապետող եբրայերենով լավ տիրապետում է, սա ավելի իրենց նկատառումներն են, եւ 7-րդ վերջին հնագիտական եւ պատմական վկայություններ, որոնք հաստատում են Հնգամատյանում նկարագրված իրադարձությունների պատմական ճշգրտությունը։ Այնպես որ սրանք տեղեկություններ են, որ հեղինակը Մովսեսն է, եւս մի տեղեկություն եւ այնուհետեւ կանցնենք առաջ ժամանակագրությունը, աշխարհագրությունը եւ պատմական հիմքը։ Ծննդոց գրքի իրադարձությունները ներառում են շատ լայն աշխարհագրական տարածք, Միջագետքից մինչև Ստորին Եգիպտոս։ Բացի այդ, Ծննդոց գրքում հիշատակվում են նաեւ այլ տարածքներ բնակեցվող ժողովուրդներ։ Իսրայելը գտնվում է անապատում եւ պատրաստվում է մտնել ավետյաց երկիր։ Ծննդոց գիրքը ցույց էր տալիս իսրայելացիներին, թե ինչ հիմքով նրանք կարող էին հավակնել այդ հողին։ Քանանն այդ պահին պատկանում էր Իսրայելի թշնամիներին, քանանացիներին, որոնք դարեր շարունակ լցնում էին իրենց անօրենության բաժակը, որի մասին Ծննդոց 15-րդ գլուխ 16-րդ համարում է գրված։ Ծննդոց գիրքը ցույց է տալիս իսրայելացիներին, որ նրանց միջոցով Տերը կիրականացնի քանանացիների դատաստանը, որը խոստացել էր շատ առաջ։ Ավելին, Ծննդոց գիրքը Աստծո ժողովրդին ներշնչում էր վստահություն, որ նա նրանց հաջողություն կտա Քանանի նվաճման մեջ, քանի որ Աբրահամյան ուխտում նա խոստացել էր նրանց հող տալ հենց այս ժամանակահատվածում։ Իսրայելացիների վախը գիտեք ինչի հետ էր կապված։ Հսկաներից նրանց վախը Աստծո խոստումների հանդեպ անհավատության արդյունք էր։ Հիշում եք, որ լրտեսելու էին ուղարկել եւ ետ վերադարձան 10 հոգին թուլացրեցին ժողովրդի սիրտը։ Տեսեք նրանք ինչպես են արձագանքում իրենց տեսածին, մոռանալով Աստծո տված խոստումը։ Թվոց 13:32-34, բայց նրա հետ գնացող մարդիկ ասացին. մենք չենք կարող այս ժողովրդի դեմ դուրս գալ, որովհետև նրանք մեզնից ավելի ուժեղ են, եւ նրանք իրենց հետախուզած երկրի մասին վատ լուրեր հաղորդեցին Իսրայելի որդիներին ասելով. այն երկիրը, որի միջով անցանք հետախուզելու համար, իր բնակիչներն ուտող երկիր է։ Նրա բոլոր բնակիչները, որ մենք տեսանք, բարձրահասակ մարդիկ են։ Այնտեղ տեսանք հսկաներին, ենակի որդիներին, որոնք հսկաներից են, այնպես որ մենք նրանց աչքին, ինչպես եւ նրանց աչքին մորեխների պես ենք։ Հա, տեսեք, Եբրայեցիս նամակում, որ նրանց անհավատության արդյունքն էր ավետյաց երկիր չմտնելը։ Եբրայեցիս 3:17-19-ում այսպես է ասում հեղինակը. 40 տարի ումից զզվեց, չէ որ մեղ գործածներից, որոնց ոսկորներն ընկան անապատում, եւ ում երթվեց, որ իր հանգստի մեջ պիտի չմտնեն, եթե ոչ անհավատներին, եւ տեսնում ենք, որ չկարողացան մտնել անհավատության պատճառով։ Այնպես որ Աստծո խոստումների հանդեպ մեր վստահության մակարդակը պետք է ստուգենք, որտեղ նա այսօր էլ խոստում ունի։ Խոստում ունի Հիսուսի գալու, խոստում ունի հավիտենական կյանքի եւ շատ այլ խոստումներ։ Այսպեսով կարելի է ասել, որ Իսրայելի 40-ամյա դեգերումները անապատում կապված էր Ծննդոց գրքի ուսմունքի վատ իմացության, այդ գրքի ըմբռնման եւ վստահության պակասի հետ։ Որն է գրքի գլխավոր նպատակը։ Սա էլ կարդանք եւ անցնենք բաժանմանը։ 5 մասի կբաժանենք եւ ամեն մասի վերաբերյալ կխոսենք։ Գրքի գլխավոր նպատակն է ցույց տալ Յահվեի եւ իսրայելական ժողովրդի փոխհարաբերությունների պատմությունը, որի հիման վրա Յահվեն կարող է հավակնել նրանց նկատմամբ միանձնյա իշխանության։ Նախատեսած աշխարհն անմեղ էր եւ անմահ,
բայց սատանայի ժամանակավոր հաղթանակի արդյունքում աշխարհ մտան մեղքը եւ մահը։ Այնուամենայնիվ դեռ Եդեմի պարտեզում Աստված խոստում տվեց, որ սատանայի պարտությունը տեղի կունենա ում միջոցով։ Սերունդի միջոցով։ Այսինքն կնոջից ծնված երեխայի միջոցով Ծննդոց 3:15 ես թշնամություն եմ դնում քո եւ կնոջ միջև, քո սերնդի եւ նրա սերնդի միջև։ Նա քո գլուխը կջախջախի, իսկ դու կխայթես նրա գարշապարը։ Այս կետից ձեր ուշադրությունը կենտրոնացրեք խոստման վրա, որովհետև այնուհետև պատմությունը զարգանում է այնպես, որ Աստված ցույց է տալիս, թե ինչպես է նա կատարում իր խոստումը։ Եվ դուք այդ պատկերավոր ասած, չափազանցված ասած, անհաշվելի պատմությունների միջից ձեր կենտրոնացումը չեք կորցնի։ Կկենտրոնանաք ոչ թե հողի, այլ խոստման վրա, կկենտրոնանաք ոչ թե անձի, այլ Աստծո խոստման վրա, որ դուք կարողանաք ծննդոցի գլխավոր թեման աչքի առջև պահելով ուսումնասիրել եւ բոլոր պատմությունները տեսնել որպես երկրորդային դետալներ, որոնք օգնում են առաջնային միտքը հասկանալուն։ Եվան կարծում է, որ երեխան Կայենն է, խոստում է տրվել, սկսում է կարծես պատմությունը այս իմաստով, փրկagorցության։ Եվան կարծում է, որ այդ երեխան Կայենն է։ Ադամը պարկեց իր կնոջ Եվայի հետ եւ նա հղիացավ, ծնեց Կայենին եւ ասաց. «Մարդ ստացա Տիրոջից», բայց պարզվում է հետագայում, որ նա օձի սերունդն է, ինչպես Հովհաննեսն է գրում իր առաջին թղթում, ոչ ինչպես Կայենը, որ չարից էր ու իր եղբորը սպանեց։ Եվ ինչի համար սպանեց նրան, որովհետեւ իր գործերը չար էին, իսկ եղբոր գործերը արդար։ Սերմի հույսը շարունակվում է, դեռևս շարունակվում է ու պետք է գա։ Սեթի միջոցով 4 գլուխ 25-րդ համար Ադամը կրկին պարկեց իր կնոջ հետ եւ նա մի որդի ծնեց եւ նրա անունը դրեց Սեթ, որովհետեւ ասաց. Աստված ինձ բառերին ուշադիր եղեք, մի ուրիշ զավակ տվեց Աբելի փոխարեն, որին սպանեց Կայենը։ Ուրիշ զավակ նշանակում է, որ նրանք սպասում են այդ սերունդին, որ պետք է գա, բայց երկուսից մեկը պարզվում է չարից է, ուրեմն ինչ, խոստումը պետք է չիրականանա։ Ոչ, Աստված տալիս է մի ուրիշ որդի, որի միջոցով պետք է հասնի խոստման որդուն։ Այնուհետև շարունակվում է Նոյի միջոցով, բայց դեռևս չի եկել սերունդը։ Եվ նրա անունը Նոյ դրեց, ասելով. «Սա մեզ բառերը լսեք, կհանգստացնի մեր գործերից ու մեր ձեռքերի աշխատանքից այն երկրի պատճառով, որ Տերն անիծեց»։ Իսկն մարդիկ սպասում են ամեն ծնվողի հետ, սպասում են, որ պետք է ծնվի խոստման որդին։ Այնուհետև Աբրահամի Ծննդոց 22:18 եւ երկրի բոլոր ազգերը քո սերնդով կօրհնվեն նրա համար, որ հնազանդվեցիր իմ ձայնին։ Այնուհետև Իսահակի միջոցով Աբրահամը ունեցավ Իսահակ եւ Իսմայել, բայց Տերն ասաց, որ ոչ, Իսահակի միջոցով պետք է սերունդը շարունակվի եւ կբազմացնեմ քո սերունդը երկնքի աստղերի չափ եւ այս բոլոր երկրները քո սերնդին կտամ եւ երկրի բոլոր ազգերը քո սերնդով կօրհնվեն։ Իսահակը քանի երեխա ունեցավ։ 2։ Հակոբ Եսավ պատմության ընթացքում իմանում ենք, որ Հակոբի միջոցով պետք է սերունդի գիծը շարունակվի։ Ծննդոց 28:14 քո սերունդը երկրի ավազի չափ կլինի եւ կտարածվի դեպի արևմուտք, Հակոբին է ասվում, ու արևելք դեպի հյուսիս ու հարավ քեզնով եւ քո սերնդով կօրհնվեն բոլոր ցեղերը։ Իսկ ուր է Տեր Աստված։ Դեռևս չի եկել։ Ի վերջո այս սերունդի խոստումը կիրականանա գիտեք ում միջոցով։ Հիսուսի։ Որովհետև Գաղատացիում Պողոսն ասում է, որ խոստումը տրված է ոչ թե հոգնակիով սերունդներին, այլ մեկին, սերունդին, որը Քրիստոսն է։ Տեսնում եք ինչ փառահեղ պատկեր է։ Ծննդոցի սկզբից հայրը տալիս է խոստում աշխարհ բերելու խոստման որդուն, ով կջախջախի սատանայի գլուխը, եւ ողջ պատմության ընթացքում մենք տեսնում ենք սպասման վրա, որ Տերն ասում է այս մեկի միջոցով պետք է շարունակվի, հետո մյուսի, հետո մյուսի, հետո մյուսի եւ վերջում հասնում է Հիսուսին։ Ամենահետաքրքրական մասը հետեւյալն է, որ երբ հասնում է Իսահակի, Հակոբի որդիներին, քանիսն էին։ 12-ը։ Ամբողջ ծննդոցի վերջին մասը կենտրոնանում է Հովսեփի պատմության վրա։ Տպավորություն է, որ Հովսեփն է, ու Հովսեփի միջոցով պետք է սերունդը գա, բայց ամենացնցողը տեղի ունենում այդտեղ։ 50-րդ գլխում պարզվում է, որ Հովսեփը չէ, այլ Հովսեփը բարձրացվել դարձվել է պաշտոնյա մեկը,
որ պահի այս 11-ին, որի մեջ կա Հուդան, որի միջոցով պետք է գա Քրիստոսը, Դավիթը, հետո պետք է գա Քրիստոսը։ Ով կարող է հասկանալ Տիրոջ մտադրությունները, ինչպես է գործում, ինչպես է իրականացնում իր ծրագրերը։ Այսպիսով, այս գիրքը կարելի է բաժանել 5 մասի, եւ համաձայն դրա մենք կարող ենք տեսնել դրանցում 5 ճշմարտություն Աստծո մասին։ Առաջին, Աստված դիեզերքի արարիչն է։ Առաջին 2 գլուխները մեզ ցույց են տալիս Աստծո մասին այս ճշմարտությունը։ Աստված դիեզերքի արարիչն է։ Առաջին ճշմարտությունն այն է, որ Աստված դիեզերքի արարիչն է։ Այդ մասին պատմում են Ծննդոց գրքի առաջին 2 գլուխները, որոնք պատմում են աշխարհի արարման մասին։ Առաջին գլուխը տալիս է արարման առաջին շաբաթվա ընդհանուր պատկերը, իսկ երկրորդ գլուխն ավելի մանրամասն պատմում է մարդու ստեղծման մասին։ Կարծես առաջինը ընդհանուր արարչագործության մասին խոսի, երկրորդում տեսախցիկը մոտեցնի անձի մարդու վրա եւ ավելի մանրամասն սկսի խոսել մարդու մասին։ Աստված ստեղծեց ողջ աշխարհը, տարածությունը, նյութը, ժամանակը, էներգիան, կենդանին, բնությունը 6 օրում, իսկ 7-րդ օրը նա ոչինչ չստեղծեց։ Դրանով նա մարդուն օրինակ տվեց, թե ինչպես պետք է 6 օր աշխատել, իսկ 7-րդ օրը հանգստանալ։ Ավելին, Աստված սրբացրեց 7-րդ օրը գրված, այսինքն առանձնացրեց այն իր համար, որպեսզի մենք չմոռանանք, որ աշխատանքային օրերի մեջ բավարար ժամանակ գոնե շաբաթվա մեջ 1 օր պետք է հատկացնել Աստծո մասին խորհրդածելու եւ նրան երկրպագելու համար։ Ծննդոց գրքի 2-րդ գլուխը պատմում է, որ սկզբում Աստված ստեղծեց մարդու հարմարավետության գոյության բոլոր պայմանները։ Աստված նրա համար պատրաստեց հարմարավետ տուն, Եդեմի պարտեզում, համեղ եւ բազմազան սնունդ, պտղատու ծառերի առատություն, բավարար քանակի ջուր խմելու համար, 4 գետեր, որոնք հոսում էին Եդեմի միջով։ Այնուհետև Աստված ստեղծեց մարդուն եւ տեղավորեց նրան իդեալական պայմաններում։ Հետո Աստված մարդուն իշխանություն տվեց բնության վրա, բերելով նրա մոտ կենդանիներին եւ թույլ տալով անուններ տալ նրանց։ Աստված մարդուն տվեց պատասխանատվություն, բայց հաճելի ծառայություն, նշանակելով նրան Եդեմի պարտեզի խնամակալ։ Եվ դրանից հետո նա ստեղծեց նրա համար օգնական, այսպիսով կազմելով առաջին ընտանեկան զույգը։ Արարման 6-րդ օրվա վերջում Աստված տեսավ իր արածը, ամեն ինչ ահա շատ բարի էր։ Ծննդոց 1:31։ Արարման ողջ գործընթացի միջոցով Աստված մեզ հայտնում է իր բնավորությունը։ Երբ դուք ընթերցում եք Ծննդոցը, նկատում եք այն բառերը, մտքերը, որոնք որ արտահայտում են, թե ինչպիսին է Աստված, ով է Աստված, նրա բնավորությանն են ծանոթացնում։ Աստծո զարմանալի հատկանիշները երևում են արդեն Ծննդոց գրքի առաջին համարներում։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Այստեղից մենք իմանում ենք, որ Աստված հավիտենական արարիչ է։ Այս խոսքից իմանում ենք, որ Աստված սկիզբ տվեց երկնքին ու երկրին, բայց ինքը սկիզբ չուներ։ Նա կար արարչագործությունից առաջ։ Երկրորդ մենք իմանում ենք Աստված ինքնաբավ արարիչ է։ Աստված ստեղծում է տիեզերքն ինքնուրույն առանց որևէ օգնականի։ Երրորդ Աստված ամենակարող արարիչ է, այդ խոսքերից հասկանում ենք։ Նա ստեղծեց նյութը ոչնչից։ Այնինչ մարդը ինչ որ ստեղծում է Աստծո ստեղծածից։ Չորրորդ Աստված հոգատար արարիչ է։ Նախ նա երկիրը պատրաստեց կյանքի համար եւ միայն դրանից հետո ստեղծեց մարդուն։ Եվ 5-րդ Աստված օրհնող արարիչ է։ Աստված ոչ միայն ամեն ինչ պատրաստեց մարդու կյանքի համար, ոչ միայն ստեղծեց հենց մարդուն, այլև օրհնեց նրա հետագա կյանքը։ 1982 թվականի մայիսին արևի վրա տեղի ունեցավ այնպիսի հզոր բռնկում, որ այդ ժամանակվա գիտական սարքերը գերծանրաբեռնվեցին եւ չկարողացան չափել դրա մեծությունը։ Հիշեցնեմ, որ դա 1982 թվականն է։ 20 րոպեից պակաս ժամանակում արևի մեկ բռնկումն արձակեց ավելի շատ էներգիա, քան մտածեք երկրի վրայի բոլոր բնական եւ մարդկային ռեսուրսները արտադրում են 1 տարվա ընթացքում։ Եվ սա մեկ բռնկում է մեր տիեզերքի մեկ բավականին փոքր աստղի վրա։
Իսկ 1989 թվականին արևի բռնկման հետևանքով շարքից դուրս եկավ Կանադայի էլեկտրակայանը, որի հետևանքով միլիոնավոր մարդիկ մի քանի ժամով մնացին առանց լույսի։ Հիմա մտածեք, ինչպիսի էներգիա պետք է ունենա Աստված, որպեսզի ստեղծի ողջ տիեզերքը։ Եթե փոքրիկ աստղի 20 րոպեանոց բռնկումը ավելին է, քան 1 տարվա ողջ երկրի ռեսուրսները։ Կարճ կիրառում։ Եթե մեր աշխարհն ունի արարիչ, ապա ինչ է դա ասում նրա իրավունքների մասին, ողջ տիեզերքի նկատմամբ։ Նրա իրավունքների մասին մեր մոլորակի նկատմամբ եւ հենց մարդու կյանքի նկատմամբ։ Սա չհասկացողները սեր են փոխում, օրենքներ են փոխում, կարգեր են դնում։ Իրենք մոռանում են, որ իրենք ստեղծված են եւ իրենք արդեն ստեղծվել են այն օրինաչափությունների մեջ, որոնք որ իրենց համար բնական են ընկալվում։ Պատկերացնում եք, որքան մարդը կարող է հասնել անասնական վիճակի, որ իր ծնունդից սկսած նա տեսնում է, որ գոյություն ունի 2 սեր, բայց ապացուցի, որ 1-ն է կամ 3-ն է։ Ինքնին Աստծո արարչագործությունը արդեն մեզ թելադրում է, թե ով է ինքը եւ ինչպիսին է կյանքի պայմանները, որին պետք է հնազանդվենք եւ ապրենք ըստ նրա օրինաչափությունների։ Եթե մեր աշխարհն ունի արարիչ, ապա ինչպես է դա ազդում մեր ընկալման վրա, թե ինչն է նորմալ եւ ինչը ոչ նորմալ մարդու համար։ Հարցրեք ձեզ եւ ուրիշներին։ Մարդիկ երբ կարծիքներ են արտահայտում կյանքի որևէ որոշման կամ քայլի վերաբերյալ, ասելով սա նորմալ է, սա ոչ, կարևոր հարց իրեն։ Որտեղից է գալիս նորմալի քո ընկալումը։ Ինչ չափանիշից ես օգտվում։ Բոլոր օրենքները ենթարկվում են Աստծո ինչպիսին լինելուն։ Ինչպիսին որ Աստված կա, դրանով որոշվում է, թե ինչն է նորմալ եւ ինչն է ճիշտ։ Կարող են հոգեբանությունը կամ փիլիսոփայությունը սահմանել մարդկային կյանքի վարքի նորմերը։ Ո՞վ է որոշում։ Եթե Աստված արարիչ է, ապա ինչպես է դա ազդում մարդու համար օրենքներ սահմանելու եւ դրանց կատարումը պահանջելու նրա իրավունքների վրա։ Դրա համար կլինի մեր կյանքի որևէ ոլորտ կամ կյանքի բոլոր ոլորտների վերաբերյալ ամենախելացի հարցը, որ մենք կարող ենք տալ, ինչպես ապրել կյանքը, ինչպես քայլել, պետք է պատասխանը լինի այսպես. ինչպես է Աստված ուզում, որ դա լինի։ Մնացած բոլոր պատասխանները, որոնք որ սկիզբ չեն առնում Աստծո արարիչ եւ ով լինելու ընկալումից, եսակենտրոնությամբ են շաղախված, խառնված։ Եվ մարդը սիրում է իր համար դնել օրենքներ, գոհացնելու, լրացնելու համար իր ցանկությունները։ Սա առաջին ճշմարտությունն է Աստծո մասին։ Աստված տիեզերքի արարիչն է, որ առաջին 2 գլուխներում ենք տեսնում։ Երկրորդ ճշմարտությունը, որ մեզ Աստծո մասին պատմում է Ծննդոց գիրքը 3-րդ գլխից մինչև 5-րդ գլուխը, Աստված մեղավորների դատավորը։ Աստված մեղավորների դատավորը։ Ծննդոց գրքի 2-րդ մասը 3-րդ գլխից մինչև 5-րդ գլուխները պատմում են այն մասին, թե ինչպես մեր երբեմնի կատարյալ աշխարհ ներթափանցեց մեղքը եւ ամեն ինչ փչացրեց։ Մարդուն ստեղծելուց հետո Աստված նրան տվեց ընդամենը 1 պատվիրան՝ չուտել բարու եւ չարի գիտության ծառից։ Սակայն մարդը չհնազանդվեց այս պատվիրանին։ Սատանան, մարդասպանը, սկզբից սուտասան էր եւ ստի հայր, ինչպես Հովհաննեսն է գրում, մոտեցավ Եվային արարված կենդաններից մեկի միջոցով, որը հատկապես իմաստուն եւ վստահելի էր թվում։ Նա գայթակղության համար ընտրեց ամենահարմար պահը, երբ Եվան մենակ էր։ Մինչ այլոց ասեմ, որ Աստծո դրած աստիճանակարգը այս իմաստով տղամարդուն ստեղծեց, դեռ կինը չկար, պատվերը տվեց տղամարդուն, Սատանայի քայլը հաջորդիվ սկսում է առաջինը հակառակ հերթականությունից, կնոջն է մոտենում։ Անտեսելով Աստծո դրած արդեն առաջնային աստիճանակարգը, որը իր մեջ արժանիքային տարբերության մասին չի խոսում, այլ դերերի։ Երբ նա առաջինը մոտենում է Եվային, ոտնահարելով Աստծո դրած ստեղծած արդեն կարգը, հիշեք, ում է մոտենում առաջինը Աստված, երբ գալիս է դատելու։ Ադամին։ Այո։ Եվ դա անուղղակի կերպով մեզ սովորեցնում է, որ Աստված ում ինչ պատասխանատվություն որ տալիս է, նա անպայման պահանջում է։
Եվան չգիտեր ամուր, պինդ, կերպով Աստծո խոսքը, նա մի փոքր ավելացում է անում, մի փոքր բաց է թողնում, մի փոքր աղավաղում է Աստծո սկզբնական պատվիրանը, դրա պատճառով նա պարտություն է կրում, չնկատելով, թե ինչպես է խաբվել։ Նկատել եք, որ Եվան, երբ պատվերը փոխանցում է օձին, նա ավելացում է անում Աստծո պատվերին։ Ի հակադրություն դրան, Քրիստոսն իր ժամանակին հետ մղեց գայթակղությունը մեջ բերելով Սուրբ գրքից գրված է։ Նույնիսկ երբ Սատանան առաջարկեց համատեքստից կտրված մեջբերում Սուրբ գրքից, մեր Տերը չշփոթվեց եւ կարողացավ պատասխանել նրան նույնպես Սուրբ գրքի հիման վրա, իսկ Եվան չկարողացավ դա անել։ Սատանայի խորամանկությունը Հիսուսին փորձելու ժամանակ արտահայտվեց հետևյալ կերպ։ Նույնը Եվայի պարագայում։ Նա օգտագործում է գրված խոսքը կտրելով համատեքստից, որը ազդում է դրա իմաստի վրա։ Ասում է գրված է, այո, գրված է Սաղմոս 91, 11-12-րդ համարներում, քեզ գցի չէ, ներողություն։ Իր հրեշտակները կպահպանեն քեզ, որ ոտքդ քարին չխփես։ Այդ Սաղմոսը գրված է Աստծուն վստահողի մասին։ Վերջին համարներում ասվում է, որ քանի որ հույսը դրեց ին վրա, դրա համար փրկելու եմ նրան։ Իսկ Սատանան վերցնում է այդ խոսքը եւ օգտագործում անվստահության համատեքստում։ Գցիր, ասել է կբռնի։ Իսկ Հիսուսը տիրապետում էր խոսքի ճիշտ իմաստին։ Դրա համար հակադարձեց նորից խոսքով։ Գրված է քո Տերաստուն չպետք է փորձես։ Իսկ Եվան խոսքը լավ չիմանալու արդյունքում, դրա վրա ավելացում անելու արդյունքում կրեց պարտություն։ Սկսելով Աստծո խոսքերի հանդեպ կասկածից, Սատանան, արդյոք Աստված ասել է 3-րդ գլուխ 1-ին համարում, Սատանան ավարտում է 4-րդ համարում Աստծո խոսքի լիակատար ժխտմամբ արդեն, ոչ չեք մեռնի։ Ուշադրություն։ Եվ առաջին ճշմարտությունը, որը օձը մերժում է, դատաստանի ուսմունքն է։ Սատանան Եվային խոստանում է անպատժելիություն։ Հոգիների թշնամին խոստանում է Եվային. կատարիր այս մեղքը եւ քեզ ոչինչ չի լինի։ Սակայն Աստված խոստացել էր Եվային, որ կլինի։ Թե ում խոստումն էր ճշմարիտ, կերևա Եվայի ընտրությունից։ Ավելի կոնկրետ, ավարտից։ Ցավոք Եվան հավատաց ոչ թե Աստծո խոստման, այլ Սատանայի խոստմանը։ Հիշեք, սա է ցանկացած մեղքի էությունը, հավատալ ստին։ Եվան օձին ավելի շատ հավատաց, քան Աստծուն, հետևաբար նա ի վերջո սկսեց կատարել Սատանայի կամքը, ոչ թե Աստծո կամքը։ Գայթակղությանը դիմադրելը կամ տրվելը, հիշեք, միշտ հավատի հարց է։ Կատարել Աստծո ասածը, թե մյուս տարբերակը, ումն էլ որ լինի։ Այսպիսով Եվան ինքը խախտեց Աստծո պատվիրանը, կերավ արգելված պտղից եւ անմիջապես դրանից հետո սկսեց իր մեղքի մեջ ներգրավել ուրիշներին։ Տվեց նաեւ իր ամուսնուն գրված է 3-րդ գլուխ 6-րդ համար եւ նա կերավ։ Դրա համար կարող եք հիշել, որ մեղավորը ցանկանում է ոչ միայն ինքը մեղ գործել, այլև ուրիշներին խորտակել իր արատների մեջ։ Մեղքը ընկերակցություն է փնտրում։ Նոր կտակարանում էլ հիշում եք, չար ընկերակցությունը ապականում է բարի վարքը։ Ադամի եւ Եվայի անկման պահից սկսեց մարդու ապստամբության պատմությունն Աստծո դեմ։ Այժմ յուրաքանչյուր մարդ, որ գալիս է այս աշխարհ, արդեն մեղավոր է գալիս։ Ադամը ծնում է որդի իր պատկերով եւ իր նմանությամբ, այսինքն մեղավոր։ Աստծո դատաստանը երկար չսպասեց։ Սուրբ Արարչի արդար բնությունը մեղք չի հանդուրժում։ Այդ պահանջում է պատիժ մեղքի համար։ Անկման պատմության շարունակության մեջ 3-ից 5-րդ գլուխներում Աստված ներկայացված է որպես դատավոր։ Նա դատապարտեց օձին, որի միջոցով եկավ գայթակղությունը։ Աստծո դատաստանը օձի վրա ներառում էր ավելի մեծ անեծք, քան ամբողջ մնացած արարչագործությունը, թշնամություն կնոջ սերնդի եւ օձի սերնդի միջև, ինչպես նաեւ օձի վերջնական պարտությունը։ Դուք նկատել եք, որ Աստծո պատիժը գալիս է խոստման լեզվով։ Պատիժ է, որ թշնամություն դնելու են վերջում քո գլուխը ջախջախելու է, բայց խոստում կա դրա մեջ, որտեղ գալու է մեկը։
Աստված դատապարտեց Եվային։ Նրա անեծքն արտահայտվեց երեխաների ծննդյան ժամանակ տառապանքի մեջ, ինչպես նաև ամուսնու վրա իշխելու ցանկության մեջ։ Այդ որ ասում է ցանկությունը քո ամուսինը լինի, դա է նշանակում, ուրիշ համատեքստում կիրառել պետք չէ։ Աստված դատապարտեց Ադամին անիծելով հողը, որը Ադամը պետք է մշակեր։ Այդպիսով Տերը մարդուն դատապարտեց ծանր, քիչ արդյունավետ աշխատանքի։ Տերը մարդուն մատնեց ֆիզիկական մահվան, հողեիր եւ հող պիտի դառնաս։ Աստված նրան վտարեց Էդեմի պարտեզից, այդպիսով զրկելով նրան կենաց ծառից օգտվելու հնարավորությունից։ Բայց ամենալուրջ հետևանքը դարձավ Աստծուց բաժանումը, որը հանգեցրեց հավիտենական մահվան։ Ադամի մեղսագործությունը եւ դրան հաջորդող աստվածային դատապարտությունը հեռուն գնացող հետևանքներ ունեցան։ Հռոմեացիս 5:12-ում ասում է. «Ուստի ինչպես մեկ մարդու միջոցով մեղքը մտավ աշխարհ եւ մեղքով մահը, այնպես էլ մահն անցավ բոլոր մարդկանց վրա կամ տարածվեց, քանի որ նրանում բոլորը մեղանչեցին»։ Բոլոր մարդիկ Ադամից ժառանգեցին թե մեղավոր բնությունը, թե աստվածային դատապարտությունը։ Աստված դատապարտեց Կայենին 4-րդ գլխում, ով Աստծո դեմ ապստամբությունը նոր մակարդակի հասցրեց։ Նա ոչ միայն ավելի ծանր մեղք գործեց, սպանելով սեփական եղբորը, այլև ժխտում էր մեղքի փաստը։ Տեսեք նա ինչ է ասում 4-րդ գլուխ 9-րդ համարում. «Միթե ես իմ եղբոր պահապանն եմ»։ Եվ չէր համաձայնվում Աստծո պատժի արդարացիության հետ։ Տեսեք ինչ ասում 13-րդ համարում. «Իմ պատիժն ավելի մեծ է, քան ես կարող եմ տանել»։ Իրական զղջումը չի խուսափում պատասխանատվությունից։ Արդյունքում Աստված նրան դարձրեց թափառական եւ սահմանեց նրան ապրել վախի մեջ։ 4-րդ գլուխ 14-րդ համար Կայենն ասում է. «Ահա այսօր ինձ արտաքսեցիր երկրից, եւ ես քո երեսից ծածկված կլինեմ, եւ երկրի վրա աստանդական ու թափառական կլինեմ, եւ ով ինձ գտնի, կսպանի ինձ»։ Պատկերացնում եք վախի մեջ ապրելն ինչ պատիժ է։ Վերջապես Աստված դատապարտեց ողջ աշխարհը 5-րդ գլուխ։ Ուշադրություն, Ծննդոց 5-րդ գլխի տոհմաբանությունը Աստվածաշնչի միակ տոհմաբանությունն է, որտեղ յուրաքանչյուր հիշատակված անձի մասին այսպես է գրված. «Եվ նա մեռավ, եւ նա մեռավ, եւ նա մեռավ», բացի Ենովքից, ով կենդանի երկինք վերցվեց։ Այս արտահայտությունը կրկնվում է 5-րդ գլխում 8 անգամ։ Եվ նա մեռավ արտահայտությունը 5-րդ գլխում տոհմաբանություններում խոսում է այն մասին, որ Աստծո դատաստանն իրականանում է բոլորի վրա։ Ասել էր, որ պիտի մեռնես, եւ նա մեռավ, եւ այդպես էլ պիտի լինի։ Մի քանի կիրառում այս կետից։ Ինչ դատաստան է Աստված կայացնում մեղավորների համար ներկայումս։ Կարող է արդյոք Աստված անարդար լինել իր դատաստանների մեջ, թե ոչ։ Իհարկե ոչ։ Մտածեք այն ժամանակի մասին, երբ կանգնելու եք Աստծո դատաստանի առջև։ Հնարավոր է արդյոք խուսափել Աստծո դատաստանից։ Անհավատները կանգնելու են Աստծո դատաստանի առջև, եւ Հիսուսին չընդունածները հավիտյան դժոխքում են լինելու։ Իսկ Պողոսը կասեր, մեզ համար մենք էլ Քրիստոսի ատյանի առջև ենք կանգնելու, բայց Հռոմեացիս 8:1-ում ասում է, որ Քրիստոս Հիսուսում եղողների համար այլևս չկա դատապարտություն։ Իսկ ինչու ենք կանգնելու։ 2 Կորինթացիս 5:10 կանգնելու ենք, որպեսզի մարմնի մեջ ապրած ժամանակ մեր բոլոր գործերի համար հաշիվ տանք, չար թե բարի։ Չար բարի նշանակում է հավիտենության մեջ պիտանի կամ անպիտան։ Ինչ գործեր ես արել երկրի վրա, մարմնիդ մեջ ապրած ժամանակ, որոնք որ արժեք ունեն հավիտենության մեջ։ Եվ պետք է հաշիվ տրվի Տիրոջը։ Դրա համար դուք կարող եք հիշել, մեր 24 ժամը Աստծո հսկողության տակ է։ Ինչ ենք լսում, ինչ ենք խոսում, ինչ ենք նայում, ինչ ենք անում։ Իհարկե մենք չենք վախենում փրկություն կորցնելուց, որովհետև նման բան չկա Սուրբ գրքում, բայց երկրի վրա ապրել Աստծո նպատակների համար դա մեր պատասխանատվությունն է։ Հնարավոր չէ խուսափել Աստծո դատաստանից, եւ եթե այն նույնիսկ ուշանա ճակերտավոր, Սողոմոնն ասում է դրա համար մարդկանց սրտերը համարձակվում են չարիք գործել։ Տպավորություն որ անում ենք, բայց կարծես թե հետևանք չկա։ Գալու է եւ գալու է իր ճիշտ ժամանակին։ Երրորդ ճշմարտությունը, որ Ծննդոց գիրքը մեզ սովորեցնում է Աստծո մասին, Աստված հավատացյալների փրկիչը։ Աստված հավատացյալների փրկիչը։ Եվ մենք սա տեսնում ենք 6-ից 9-րդ գլուխներում։
Իմիջիայլոց այս ներածությունը անցնելուց հետո դուք կարող եք այս գլուխները կարդալ հենց այս ենթավեռնագրերի ներքո եւ կտեսնեք, որ ամբողջ այդ հատվածները խոսում են դրա մասին, ավելի խոր ուսումնասիրության հնարավորություն կստեղծի սա։ Աստված հավատացյալների փրկիչը։ Ծննդոց գրքի հաջորդ բաժինը ջրհեղեղի պատմությունն է։ Եդեմից վտարվելուց հետո մարդկանց այլասեռությունն ավելի ու ավելի էր մեծանում։ Ի վերջո երկրային դատարանների եւ իրավակարգի հաստատությունների բացակայության պայմաններում երկիրը լցվեց այլասեռվածությամբ եւ բռնությամբ 6-րդ գլուխ 11-րդ համար։ Եվ Աստված ինքն է այդպիսի գնահատական տալիս մարդկության։ Տեսեք, կարդում եմ 6-րդ գլուխ 5-րդ համարը, Աստված ինչպես է գնահատում մարդկության վիճակը։ Եվ Աստված տեսավ, որ մեծ է մարդկանց չարությունը երկրի վրա, եւ նրանց սրտի խորհուրդների բոլոր գաղափարները չար էին ամեն օր։ Շատ հետաքրքիր այստեղ ներկայացրեց մեր Ալեքսեյ եղբայրը, որ կարծես ասում է երաշերտ քննություն լինի այստեղ։ Տեսեք, ասում է սկզբից Աստված տեսավ մարդկանց առաջին մակարդակը երկրի վրա, հետո կարծես ավելի խոր մակարդակ մտնի նրանց սիրտը։ Ոչ միայն մարդուն, այլ նաև նրանց սիրտը, եւ երրորդ խորությունն է թափանցում ասելով սրտի բոլոր խորհուրդները չար էին ամեն ժամանակ։ Դա նշանակում է, որ մարդու սրտի ամենախորքերում, որտեղ որ նոր ծնվում են մտքեր եւ խորհուրդներ եւ գաղափարներ, դրանք արդեն մեղավոր են։ Կրեք բառիս համար վիրուսոտ են արդեն։ Եվ չմոռանաք, թե ով է գնահատում սա։ Սա մարդու գնահատական չէ, սա Աստծո գնահատական է։ Աստված տեսավ։ Սա ճշգրիտ է, սա իրականություն եւ փաստ է Ադամից հետո ծնվող յուրաքանչյուր մարդու մասին։ Այս գնահատականի համաձայն մարդը ոչ թե պարզապես բարոյապես մի փոքր հիվանդ է, այլ խիստ այլասերված։ Նրա չարությունը մեծ է։ Չար արարքների պատճառը պարզապես վատ օրինակը կամ սխալ դաստիարակությունը չէ։ Դա կա նրա սրտում ծնունդից սկսած արդեն։ Դա համար մեր երեխաներին մենք չենք սովորեցնում սուտ խոսել, նրանք արդեն մեծանալու ընթացքում սկսում են խոսել։ Էգոիստություն չենք սովորեցնում, բայց նրանք սկսում են արդեն լացի ճանապարհով հասնել իրենց նպատակին։ Պատճառը նշված է հատվածի երկրորդ մասում։ Նրանց սրտերի բոլոր մտքերն ու խորհուրդները չար էին ամեն ժամանակ։ Դուք պատկերացնում եք այս հարցի լրջությունը, մենք երբ զրուցում ենք մարդկանց հետ, ովքեր Քրիստոսին դեռևս չեն ընդունել, նրանց սրտերը դեռևս փոխված չէ, սա գնահատական է իրենց մասին։ Իրենք կընդունեն ճիշտ է անձնական վիրավորանք, եթե դու ասես, բայց Սուրբ Գիրքն է ասում, որ այդպես է։ Նրանք մի փոքր հիվանդ չեն, այլ այլասերված ամենախորը մակարդակում։ Անկախ նրանից արտաքին բարեպաշտության ինչ կաղապարով են պատված։ Եթե Աստծո շնորհքը ձեզ զսպել է, որ այսօր դուք ավելի երևելի հանցանքների մեջ չեք ընկել, քան այն մյուսը, դա չի նշանակում, որ սրտի մակարդակում դուք նույնը չեք։ Ես եւ դուք բոլորս։ Այս փառք Տիրոջ, որ մեզ նոր սիրտ, նոր հոգի է տալիս։ Եվ միայն Հիսուս Քրիստոսի միջոցով, միայն Սուրբ Հոգով։ Նոր սիրտ, նոր հոգի, որ մենք կարողանանք մտածել Աստծո նման, զգալ Աստծո նման եւ ապրել Քրիստոսի հետքերով գնալով։ Այսինքն մեղավոր վարքի արմատը թաքնված է սրտում։ Տեսնելով մարդկության հոգևոր այլասեռումը, Աստված նրան հայտարարում է իր դատավճիռը։ Նա որոշում է համաշխարհային ջրհեղեղի միջոցով ոչնչացնել երկրի վրա ապրող բոլորին։ Բայց Սուրբ Գիրքն ասում է, որ այնուամենայնիվ կար մի մարդ, որին Աստված որոշեց փրկել։ Նոյը շնորհ գտավ Տիրոջ առաջ 6-րդ գլուխ 8-րդ համար։ Նոյի հանդեպ Տիրոջ հատուկ բարեհաճությունը ծննդոց գրքում բացատրվում է նրա արդար կյանքով։ Նոյը գրված է արդար եւ անարատ մարդ էր իր սերնդի մեջ։ Եվ Տերն ասաց Նոյին. «Դու եւ քո ամբողջ ընտանիքը մտեք տապանը, որովհետեւ քեզ տեսա արդար իմ առաջ այս սերնդի մեջ»։ Ասեմ, որ Նոյի հավատի հանգամանքը շեշտելը չի չեզոքացնում նրա համահավասար մեղավոր լինելը մյուս մարդկանց հետ։ Հիմա մենք կմտածենք, բա ինչու Աստված այս մարդուն ընտրեց։ Ընտրության եւ նախասահմանության վարդապետությունը մի ուրիշ անգամ պետք է խոսենք, բայց գլխավորը, որ դուք Նոյի կյանքին եւ մյուսների կյանքին նայելիս պետք է ուշադրություն դարձնեք, որ նրանց Աստված ընտրում է, ընտրության պատճառը նրանք չեն, ոչ էլ նրանց մեջ է, որտեղ մինչեւ Տերը չտա մարդու սրտին նոր ծնունդ,
այդ մարդը ընկալունակ չի լինի Աստծո կամքին, չի կարող նրան արձագանքել եւ ասել այո կամ մի հատ էլ փնտրել Աստծուն, որտեղ Պողոսը կասեր չկա մեկը, որ Աստծուն է փնտրում։ Նույնիսկ մեկ հոգի։ Սա ես ավելացնում եմ, որպեսզի աստվածաբանական խնդիրներ ձեր մտքում չմնան, որ ճիշտ կարողանանք լուծել դրանք։ Հակառակ դեպքում պատմության շեշտ Աստծո վրա եւ նրա խոստումների վրա կտեղափոխվի Նոյի արդար վարքին եւ կասենք եկեք ընդօրինակենք միայն Նոյին, որովհետեւ նա արդար մեկն էր։ Ասեմ որ Աբրահամն էլ հեթանոս է, երբ Աստված ընտրեց։ Իր հերթին նոր կտակարանը բացատրում է Նոյի արդարությունը նրա հավատով։ Հավատով Նոյը հայտնություն ստանալով այն բաների մասին։ Տեսնում եք, նոր կտակարանը չի խոսում նրա վարքի մասին, որպես առաջնային մեկնարկային կետ, այլ հավատի։ Հայտնություն ստանալով այն բաների մասին, որ դեռ տեսանելի չէին, երկյուղացությամբ տապան պատրաստեց իր տան փրկության համար։ Դրանով դատապարտեց աշխարհը եւ դարձավ հավատով արդարության ժառանգորդ։ Եբրայեցիս 11:7։ Նոյի հավատի առկայությունը Ծննդոց գրքում անուղղակիորեն նշվում է հետևյալ արտահայտությամբ. Նոյը քայլում էր Աստծո առաջ։ 6:9 համար։ Ավելի բառացի թարգմանությամբ հնչում է այսպես. Աստծո հետ էր քայլում Նոյը։ Իսկ եթե հիմա մտածեք, իսկ ինչ է նշանակում Աստծո հետ քայլել։ Աստծո հետ քայլել նշանակում է քայլել հավատալով նրա խոստումներին։ Այսինքն նա ապրում էր Տիրոջ հետ սերտ հաղորդակցության մեջ, ինչը հնարավոր է միայն հավատի միջոցով։ Այսպիսով Նոյը հավատով արդարություն ձեռք բերած մարդկանց երկար շղթայի առաջիններից մեկն էր։ Աստված նախազգուշացրեց Նոյին ջրհեղեղի մասին եւ մանրամասն հայտնեց նրան փրկության ծրագիրը։ Աստված նրան տվեց նավի ճշգրիտ կառուցվածքը, որը կարող էր երկար ժամանակ լողալ, մինչև ջուրը կիջներ։ Աստված կենդանիներին բերեց տապանի մոտ, Նոյի մոտ։ Այնուհետև Աստված ինքը փակեց տապանի դուռը, որպեսզի այն պատահաբար չբացվեր, այդպիսով ապահովելով կատարյալ փրկություն։ Այս պատմության մեջ Աստված փրկիչ է։ Մի քանի կիրառություն։ Արդյոք դուք ապրում եք Աստծո հետ ինչպես Նոյը։ Արդյոք ունեք այն հավատը Աստծո հանդեպ, որն ապացուցվում է ապրելով նրա խոստումների համապատասխան։ Կարող եք պատմել մեկ այլ մարդու ձեր դարձի մասին։ Արդյոք դու իսկապես հավատում ես Հիսուսին։ Դու հավատում ես նրա գոյությանը, թե ասածներին։ Որոշիչ հարցը սա է։ Գոյությանը դևերն են հավատում։ Ոչ մի մեծ բան մարդը չի անում, որ հայտարարում է, որ ինքը հավատում է Աստծուն։ Շատ լավ, իսկ խոստումներին հավատում ես։ 120 տարի հավատալ մի խոստման, որի համար նավ պատրաստել։ Դուք պատկերացնում եք դա ինչ է։ Հիշեք, հավատալ նշանակում է հավատալ Աստծո ասածներին եւ ոչ թե նրա գոյությանը։ Ինչպես Աբրահամը հավատաց Աստծուն, նրա խոստումներին, որ նա չեղած բաները կանչում է եղածի պես։ Սա ճշմարիտ հավատի դնթն է։ Այսինքն ստուգվում է սրանով, մարդու հավատը իրական է թե կեղծ, մեռած է թե կենդանի, կախված նրանից Աստծո խոստումներին է ուղղված թե այլ բանի։ Խորհեք այս մասին, որ Աստված կատարյալ փրկիչ է թե Նոյի կյանքում, թե իմ եւ ձեր կյանքում։ Նախավերջին 4-րդ ճշմարտությունը, որ մենք տեսնում ենք Ծննդոց գրքում եւ 10-11-րդ գլուխները մեզ պատմում այդ մասին, Աստված պատմության տիրակալն է։ Աստված պատմության տիրակալն է։ 10 եւ 11-րդ գլուխները պարունակում են ջրհեղեղից հետո երկրի վրա ցրված ժողովուրդների նկարագրությունը եւ Բաբելոնյան աշտարակի պատմությունը, որը բացատրվում է, թե ինչպես է դա տեղի ունեցել։ Այս պատմությունը շատ լավ է ցույց տալիս Աստծո տիրապետությունը երկրի եւ ժողովուրդների վրա։ 10-րդ գլխում հիշատակվում են Նոյի 70 հետնորդները, որոնցից տարածվեցին ժողովուրդները երկրի վրա։ Այս ժամանակ արդեն անցել էր մի քանի տասնամյակ ջրհեղեղից հետո եւ տապանում փրկված առաջին 8 մարդկանցից ծագել էին մոտ 140 մարդ, առնվազն 70 այստեղ հիշատակված տղամարդիկ եւ կանայք։ Հենց այս 140 մարդիկ էին Բաբելոնյան պատմության գլխավոր հերոսները։ Հենց նրանք էին լցվել ողջ երկրի վրա ջրհեղեղից հետո։ Տեսնում եք, ջրհեղեղը ոչնչացրեց մարդկանց, բայց սրտի մեղքը ոչ։ Որովհետև դա վերանալու է միայն այդ եկող սերնդի գործողության միջոցով։
Իսկ 11-րդ գլխի սկիզբը ցույց է տալիս, թե ինչպես տեղի ունեցավ այդ ցրումը։ Այս պատմությունից երևում է, որ վաղ հետջրհեղեղյան պատմությունը ներկայացնում էր մեկ միասնական ուժ, նրանք ունեին մեկ լեզու, ապրում էին մեկ տարածքում։ Մարդիկ տեսնում էին, որ իրենք միասնություն ունեն, զգում էին իրենց ուժը։ Բացի այդ, նրանք ունեին մեկ ծրագիր։ Նրանց ծրագիրն էր, որ նոր տեխնոլոգիաներ օգտագործելով հասնեն եւ լինեն Աստծուց անկախ։ 11-րդ գլուխ 3-րդ համարն եմ կարդում։ Եկեք աղյուսներ պատրաստենք եւ կրակով թրծենք, եւ նրանց մոտ աղյուսները քարերի փոխարեն էին, իսկ կպչուն հողը կրի փոխարեն։ Նոր տեխնոլոգիաների շնորհիվ մարդիկ հույս ունեին հասնել նոր նախկինում չտեսնված նվաճումների։ 4-րդ համար։ Մեզ համար քաղաք եւ աշտարակ կառուցենք, որի բարձրությունը մինչև երկինք կհասնի։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք միասին արդեն մի փոքր պատկերացում կազմեցինք տիեզերքի անսահմանության մասին։ Ուր են ուզում հասնել այս մարդիկ։ Ինչ երկինք հասնելու մասին է խոսքը։ Դրա համար հեգնական երանգով Աստված ասում է՝ իջնենք, տեսնենք ինչ են անում։ Իջնենք։ Դուք չեք բարձրացել այնքան, որ ես իջնելու կարիք չունենամ։ Վերջապես նոր տեխնոլոգիաները կիրառելով բարձր աշտարակի կառուցման համար մարդիկ հույս ունեին հասնել աննախադեպ փառքի։ Ասում են՝ մեզ համար անուն ստեղծենք։ Ծննդոց գիրքը նաև հաղորդում է, որ այդ մարդիկ ունեին մեկ նպատակ։ 4-րդ համարի վերջին արտահայտությունը եբրայերենից ավելի ճշգրիտ պետք է թարգմանել հետևյալ կերպ. որպեսզի չցրվենք երկրի երեսին։ Սա ուշադիր լսեք եւ հիշեք, որտեղ հաջորդիվ ուղիղ կապ կա սրանց, որտեղ սա նրանց նպատակն է, որը հակասում է Աստծո այն նպատակին, որ տարածվեք, բազմացեք, շատացեք եւ լցրեք երկիրը։ Իսկ իրենք հակառակ ուզում են մնալ, բազմանալ այստեղ եւ շատանալ եւ մի հատ էլ հասնել Աստծուց անկախության։ Այսինքն նրանք չէին ուզում ցրվել, սակայն այս նպատակը հակասում էր Աստծո նպատակներին, քանի որ Աստված դեռ ավելի վաղ պատվիրել էր Նոյի հետնորդներին երկրով մեկ տարածվել, Ծննդոց 9:1 9:1 եւ 7 Աստված օրհնեց Նոյին ու նրա որդիներին եւ ասաց նրանց. աճեցեք, բազմացեք եւ լցրեք երկիրը։ 7-րդ համարում է շարունակվում, կրկնվում է նորից. իսկ դուք աճեցեք ու շատացեք, բազմացեք երկրի վրա եւ շատացեք նրանում։ Մարդկանց ունեցած նման նպատակները հակասում էին Աստծո նախատեսած նպատակներին։ Եվ հետեւաբար Աստված միջամտում է։ Սա կրկին ցույց է տալիս երկու կարևոր փաստ։ Առաջին, մարդը մեղավոր է եւ նրան չեն հետաքրքրում Աստծո նպատակները, եւ երկրորդ, նա ձգտում է իր նպատակներն իրականացնել երկրի վրա։ Աստծո մտադրությունները շեղել հնարավոր չէ։ Որոշել է, որ պետք է ցրվեք, որոշել է, որ պետք է տարածվեք, դա պետք է լինի։ Պարզապես դուք լավ կանեք, հնազանդվեք, որովհետև եթե հակառակվեք, Պողոս քեզ համար վնասակար է։ Մեխին սուր ծայրին բաց ոտքով խփելը։ Դու ես վնասվելու։ Ես իմ նպատակն իրականացնելու եմ։ Մեջբերումը հասկացաք ինչու։ Քանի որ մարդիկ չէին պատրաստվում հրաժարվել իրենց մտադրություններից, Տերը նվաստացրեց եւ կործանեց այդ մտադրությունները։ Այդպես է միշտ, խնդրում եմ ուշադիր, եթե Աստված չի հավանում մարդկանց մտադրությունները, ապա նա ունի բավականաչափ միջոցներ նրանց կանգնեցնելու համար։ Ինչպես դրա մասին խոսում է նաև Սուրբ գրքի այլ հատվածներ, Հոբ 5:12, նա խափանում է խորամանկների մտադրությունները եւ նրանց ձեռքերը չեն կարողանում ավարտին հասցնել ձեռնարկությունները։ Սաղմոս 32:10, Տերը խափանում է հեթանոսների խորհուրդները, ոչնչացնում է ժողովուրդների մտադրությունները։ Այսպիսով Աստված խառնեց մարդկանց լեզուները դրանով իսկ քանդելով նրանց միասնությունը։ Նույն հեշտությամբ, ինչպես մարդիկ խառնում են կավը, Տերը խառնում է մարդու ծրագրերը, խոսքերը եւ նույնիսկ մտածելակերպը։ Արդյունքում Աստծո սկզբնական մտադրությունը մարդկության համար, որն արտահայտված էր Նոյի ուխտում, Տերը նրանց ասաց այնտեղից ցրվեք կամ ցրեց ողջ երկրի երեսին 11:8-ում։ Այսինքն անկախ սրանց դիմադրության Տերը 11:8-ում ասում է, որ նրանց այդտեղից ցրեց ողջ երկրի վրա։ Այսինքն իրականացրեց նախկինում իր մտադրությունը եւ իր նպատակը։ Տերը հասավ նրան, ինչ նախատեսել էր։ Դրա համար սիրելիներ, երբ մենք կազմում ենք ծրագրեր կամ ընդհանրապես մեր կյանքի մասին ենք խորհում, օգտակար եւ խելացի հարց կլինի տալ, դա համապատասխանում է Տիրոջ նպատակներին, թե ոչ։
Որտեւ եթե դուք Տիրոջ զավակ եք, նա ձեր կյանքը կառավարելու է իր ուզած կերպով։ Եվ ինչ ծրագրեր էլ որ կազմեք, Հակոբոսի տված օրհնյալ սկզբունքը մի մոռացեք։ Եթե Տերը կամենա, այս կամ այն բանը ապրենք, կանենք։ Եթե չի կամենում, ուրեմն չենք անում։ Իրոք Աստված մինչև այսօր խափանում է մարդկանց մտադրությունները եւ անում է այն, ինչ իրեն հաճելի է։ Այս ճշմարտությունը կրկին ու կրկին հնչում է Սուրբ գրքի էջերում։ Եսայի 14:24 տեսեք ինչ է գրում. Երդմամբ ասում է Զորած Տերը, ինչպես մտածել եմ, այնպես էլ կլինի։ Ինչպես որոշել եմ, այնպես էլ կկատարվի։ Եսայի 14:27 քանզի Զորած Տերն է որոշել եւ ով կարող է չեղյալ հայտարարել դա։ Նրա ձեռքը մեկնված է եւ ով կարող է հետ դարձնել։ Եսայի 46:10 տեսեք ինչ ասում. Ես սկզբից հայտարարում եմ, թե ինչ է լինելու վերջում։ Եվ հնուց այն ինչ դեռ չի եղել, ասում եմ, իմ խորհուրդը պիտի կատարվի եւ ամեն ինչ որ ինձ հաճելի է ես կանեմ։ Փառք մեր Տիրոջը իր ամենակարողության համար, որովհետեւ այդ նույն Տերը խոստացել է մեզ հավիտենական կյանք Քրիստոսով եւ այս երկրային ցանկացած իրադարձություն նրա վերահսկողության տակ է։ Նա է պատմության տիրակալը, իմ եւ ձեր կյանքի եւ համաշխարհային պատմության։ Մի քանի կիրառում։ Գիտակցում եք արդյոք, որ Աստված ամբողջովին վերահսկում է պատմությունը, նրա բոլոր դետալները։ Հավատում եք արդյոք, որ Աստված կարող է կառավարել առանձին մարդկանց եւ ամբողջ ժողովուրդներին այնպես, որ իր ծրագիրն իրականանա։ Նույնիսկ եթե մարդիկ դիմադրում են այդ ծրագրին։ Աշտարակ շինենք մնանք, շատ լավ, քիչ հետո ցրվելու եք։ Ձեր աշտարակն էլ մնալու է։ Մտածեք ներկա ժամանակի իրադարձությունների մասին։ Որտեղ է նրանցում Աստված։ Ինչ դեր է նա կատարում։ Լավ կանեք լուրեր չնայեք, որովհետև այնտեղ կենտրոնացումը միշտ գերտերությունների վրա է։ Նրանք չեն որոշողը։ Նրանք կատարող են այն, ինչ որ Տերը կորոշի։ Ինչպես որ Տերն է որոշում, մարդկության պատմության հունը գնում է այդ ընթացքով։ Ինչպես պետք է վստահենք սա իմանալով Աստծուն, մեր կյանքի բոլոր ոլորտները, մեր կյանքի բոլոր քայլերը։ Նա կատարյալ է բացարձակ, վերահսկում է ոչ միայն ամբողջ տիեզերքի կարգ ու կանոնն ու շարժը, ոչ միայն մեր երկիր մոլորակի, ոչ միայն առանձին պետությունների, ազգերի, ժողովուրդների, այլ նաև յուրաքանչյուրիս կյանքը։ Ավելին, մեր օրգանիզմն է նա պահում կարգ ու կանոնի մեջ։ Կարծեմ ոչ մեկս ջանք չենք անում ոչ շնչելու, ոչ մարսելու եւ ոչինչի համար։ Իսկ ում միջոցով է դա գործում, անխափան։ Պողոսը կասեր նրանով կանք, ապրում ենք, շնչում եւ շարժվում։ Վերջին 5-րդ դասը, որ Ծննդոց գիրքն է մեզ սովորեցնում, հաջորդ վերջին եւ մեծ հատվածում 12-ից 50-րդ գլուխները մեզ սովորեցնում են, որ Աստված ընտրյալների փրկիչն է։ Աստված ընտրյալների փրկիչն է։ Գրքի վերջին բաժնում գրված են 4 նահապետների պատմությունները՝ Աբրահամի, Իսահակի, Հակոբի եւ Հովսեփի։ Այս բոլոր պատմությունները կազմում են մեկ մեծ պատմություն։ Նրանք Աստծո փրկագործական ծրագրի մաս են, կապված իր ժողովրդի ձևավորման եւ պահպանման հետ։ Սկզբից մենք տեսնում ենք, թե ինչպես Աստված ընտրեց հեթանոս Աբրահամին, որպեսզի նա հավատալով Աստծուն դառնա բոլոր հավատացյալների հայրը։ Արդեն տարիքով Աբրահամին, որի կինը անզավակ էր եւ ամուլ, Աստված խոստացավ բազում սերունդներ։ Տեսնում եք հավատի մարզման համար ինչ պայման է ստեղծվում։ Խոստում է տալիս, բայց երեխայի հույս չկա։ Հավատը պետք է մարզվի։ Դրա համար օտար բան մի համարեք, երբ որ Աստված իր դրած խոստումները իրականացնելու ճանապարհին մեզնից պահանջում է հավատալ դրանց, կարճել դրանցից, չնայելով փաստերին։ Աբրահամը հավատաց Աստծո խոստմանը եւ Աստված այդ հավատը համարեց արդարություն։ Ծննդոց 15:6։ Բացի այդ, Աստված խոստացավ նրա սերունդներին տալ ողջ Քանանի երկիրը։ Տեր Աստված, Իսահակ չունենք, ինչպես ես բոլորին օրհնություն դարձնում։ Ուխտ կնքես նրա հետ։ Ծննդոց 15-րդ գլխում նկարագրված ուխտի պաշտոնական կնքման ընթացքում մորթված կենդանիների միջով անցնում է միայն ինքը Աստված։ 15-րդ գլուխը
Սուրբ գիրք ունեք իմիջայլոց, ով ունի ձեռքին սուրբ գիրք, ինձ շատ հետաքրքիր է, ինչ լավ է։ 15-րդ գլխում, երբ նայեք, Աստծո ուխտի կնքման, ստորագրման գործընթացն է ներկայացված։ Եվ սա անցալելս շատ կարևոր է, որովհետև Աստված այստեղ Աբրահամին ասում է վերցրու կենդանիներ եւ մեջտեղից կիսելով աճ եւ ձախ տար իրարից։ Խնդրում եմ նայեք 15-րդ գլուխ։ Մի փոքր վերևից եմ ուզում կարդալ, որ դուք պատմության հոսքը տեսնեք։ Աստված Աբրահամին դուրս է բերում առաջին համարները։ Աբրահամը երկրորդ համարում ասում է. «Ով Տեր Աստված, ինձ ինչ ես տալու, քանի որ անզավակ եմ մնացել, եւ իմ տան տնտեսն ահա Դամասկոսցի Եղիազարն է»։ Նաեւ ասաց Աբրահամը, որովհետեւ ինձ սերունդ չտվիր, տեսնում եք, ահա իմ ընդոցինն իմ ժառանգորդը կլինի։ Եվ ահա Տիրոջ խոսքը եկավ նրան ասելով. նա չի լինի քո ժառանգորդը, այլ նա, որ քո մեջքից դուրս կգա, նա կլինի քո ժառանգորդը։ Եվ նա դուրս բերեց նրան, տեսեք, սա ասելուց հետո Աբրահամին դուրս է բերում ու ասաց. դեպի երկինք նայիր եւ հաշվիր աստղերը, եթե կարող ես դրանք հաշվել։ Եվ ասաց նրան. այսպես կլինի քո սերունդը։ Եվ նա հավատաց Տիրոջը, եւ նա նրա կողմից արդարություն համարեց սա։ Պատկերացնեք, Աբրահամը հավատում է այն պահին, երբ մարդկային տրամաբանությունը իր ֆիզիոլոգիական հնարավորությունները բացարձակ խոսում են հակառակի մասին։ Ոչ երեխա է կարողանում ունենալ, ոչ էլ կինը։ Երբ խոստմանը հավատում է, որ ապագայում պետք է բոլորը օրհնվեն իր սերունդով կամ իր միջոցով եկած մարդով։ Եվ ասաց նրան. ես եմ Տերը, որ քեզ քաղդեացիների ու քաղաքից հանեցի, այս երկիրը քեզ տալու համար։ Եվ նա ասաց. ով Տեր Աստված, լսեք, ինչպես իմանամ, թե ես այն կժառանգեմ։ Կարծես ասի, մի փոքր շոշափելի մի բան կտաս, որ հասկանամ, որ իսկապես լինելու է դա։ Եվ նա ասաց նրան. այստեղից ուշադիր։ Ինձ համար մի 3 տարեկան երինջ, եւ մի 3 տարեկան այծ, եւ մի 3 տարեկան խոյ, եւ մի տատրակ, եւ մի աղավնու ձագար։ Եվ նա այս բոլորը վերցրեց նրա համար եւ դրանց մեջտեղից կտրեց եւ ամեն մի կտորը մյուսի դիմաց դրեց, բայց թռչունները չկտրեց։ Ամեն կտորը մեկը մյուսի դիմաց դնել, նայում եք ինձ։ Կենթանի երբ կիսում են, աճ ու ձախ տանելու ժամանակ արյունը մնում է մեջտեղում, հոսում է գետնի վրայով։ Սա հին ժամանակներում ուխտի կնքման կերպ էր։ Եվ նշանակում էր, որ ուխտի մասնակիցները պետք է անցնեն արյան վրայով, եւ դա նշանակում էր անցնելու ժամանակ, եթե ես դրժեմ ուխտը, ինձ հետ թող լինի այն ինչ եղավ այս կենդանուն կամ այս կենդանիներին։ Եվ հիմա Աստված իրենց անկալելի մեթոդն է օգտագործում, ասում է վերցրու այս կենդանիները։ Հիմա ստորագրում ենք ուխտ։ Բայց եթե դուք հիմա մի քանի քայլ առաջ եք մտածում, պետք է մտածեք, վախենալու չի, որ Աբրահամը մտնի ուխտի մեջ Աստծո հետ։ Լավ լուր կա դրա համար։ Տեսեք ինչ է լինում։ 12-րդ համարը։ Եվ երբ արևը մայր էր մտնում, Աբրահամի վրա մի խորք ունիչավ, փառքեց Տեր Աստված։ Եվ ահա նրա վրա մի մեծ խավարի սոսկում ընկավ։ Եվ Տերն ասաց, այս ընթացքում որ Աբրահամը քնի մեջ է, Տերը ասում է մարգարեություն, թե ինչ պետք է անի իր ծրագրերի մասին։ Ստույգ իմացիր, որ քո սերունդը մի երկրում, որ իրենցը չէ, պանդուխտ է լինելու, եւ ծառայություն կանեն եւ նրանց 400 տարի չարչարեն։ Կարծեմ հիշում եք ում մասին է խոսքը։ Իսկ այն ազգին, որին ծառայելու են, այսինքն Եգիպտոսին, ես կդատեմ եւ դրանից հետո մեծ ունեցվածքով դուրս կգան։ Եվ դու խաղաղությամբ քո հայրերի մոտ կգնաս, խոր ծերության մեջ կթաղվես։ Բայց 4-րդ ծերունդն այստեղ կվերադառնա, որովհետեւ ամորհացիների անօրենությունը դեռ իր լրումին չի հասել։ Եվ նայեք ամենակարևորը։ Եվ եղավ, երբ արևը մայր մտավ, եւ խավար եղավ, ահա այն կտորների միջով մի ծխացող հնոց եւ մի վառվող ջահ անցավ։ Այսինչ երկու նկարագրություն է։ Այս ովքեր անցան։ Գիտենք, որ ուխտը կնքվում է երկկողմանի, բայց այստեղ մյուս կողմը քնած է։ Եվ հիմա Աստված ինքն է անցնում այսպիսով միակողմանիորեն երաշխավորելով կատարյալ փրկությունը։
Եթե Աստված թույլ տար, որ Աբրահամը անցներ դրա վրայով, վստահ եղեք, մինչև այսօր Աստված փնտրելու էր մարդ, ով կանցներ, որովհետև ոչ մեկ չէր կարող հավատարիմ մնալ, ինչպես որ մենք տեսնում ենք Իսրայելը չմնաց հավատարիմ։ Այսպիսով Աստված միակողմանիորեն պարտավորվում է կատարել այս ուխտը։ Այսինքն Մեսիային աշխարհ բերելու ողջ պատասխանատվությունը, փրկության իրագործումը Աստված վերցնում է իր վրա։ Ծննդոց գրքի հետագա ողջ պատմությունը ցույց է տալիս, թե ինչպես է Աստված սկսում իրականացնել ուխտի օրհնությունները։ Սկզբում Աբրահամին որդի է տալիս Սառայից, Իսահակին, սկզբնական խոստումից 25 տարի անց։ Պատկերացնում եք 25 տարի նա սպասել է խոստման։ Իսկ հիմա մարդը մի բան խնդրում է հաջորդ տարօրդ արդեն ասում է ինչ եղավ։ Չեղավ։ 25 տարի է սպասում է։ Իսահակին ծնվում են երկու երեխա, բայց նրանցից միայն մեկը Հակոբը շարունակեց ընտրյալ գիծը։ Իր հերթին Աստված Հակոբին օրհնում է արդեն 12 որդիներով, որի արդյունքում Սուրբ ընտանիքը վերջապես սկսում է աճել։ Ծննդոց գիրքն ավարտվում է նրանով, որ Եգիպտոս են տեղափոխվում Աբրահամի մոտ 70 արու սերունդներ։ Այսինքն ծննդոցի պատմության վերջում Իսրայելն արդեն հաշվվում է մոտ 140 մարդ, տղամարդիկ իրենց կանանց հետ։ Ժողովրդի եւ երկրի խոստումներին ի հավելումն Աստված հայտնեց Աբրահամին, որ նրա սերմի միջոցով կամ սերունդի ավելի ճիշտ կօրհնվեն բոլոր ազգերը։ Ինչպես բացատրում է առաքյալը, այս խոստումը ցույց է տալիս Հիսուս Քրիստոսին։ Այս խոստումները տրված են եղել Հիսուս Քրիստոսին եւ նա պետք է իրականացներ։ Ձեր վերջին ուշադրության լավագույն մասը այստեղ։ Նահապետների պատմության առանցքային պահերից մեկը գտնում ենք Ծննդոց գրքի 22-րդ գլխում, որտեղ նկարագրված է Աբրահամի հավատի փորձությունը։ Աստված պատվիրեց Աբրահամին, որ նա զոհաբերի իր միակ որդուն։ Աստված նախատեսել էր վայրը, որտեղ պետք է մատուցվեր ողջակեզը, այսինքն Մորիայի լեռը։ Խնդրում եմ հետևեք, մի քանի համար ուզում եմ ընթերցենք, որպեսզի դուք տեսնեք Աբրահամի ցուցաբերած հավատը այստեղ։ 22-րդ համարից սկսած։ Աստված ասաց. «Վերցրու քո սիրած միակ որդուն»։ Խոսքն այն մարդու մասին է, ով 25 տարի սպասել է, որ Աստված խոստումը պետք է իրականացնի, հազիվ, այսպես ասած, տվել է մի որդի, հիմա ասում է տար սպանիր։ Վերցրու քո սիրած միակ որդուն Իսահակին, գնա Մորիայի երկիրը եւ ողջակեզ արա նրան, այն սարերից մեկի վրա, որ քեզ կասեմ։ Աբրահամը վաղ առավոտյան վեր կացավ, իր էշի համետը դրեց եւ իր հետ վերցրեց երկու ծառաների եւ իր որդի Իսահակին։ Ողջակեզի փայտ կտրեց եւ ելավ գնաց այն տեղը, որ Աստված ասել էր նրան։ Երրորդ օրը Աբրահամն իր աչքերը բարձրացրեց եւ հեռվից տեսավ այն տեղը։ Աբրահամն ասաց իր ծառաներին. «Դուք էշի հետ այստեղ մնացեք, ես եւ տղան գնանք այնտեղ, երկրպագություն անենք ու վերադառնանք ձեզ մոտ»։ Արդեն հետաքրքիր է նրա ձևակերպումը։ Գնանք, երկրպագություն անենք եւ վերադառնանք։ Աբրահամը վերցրեց ողջակեզի փայտն ու դրեց իր որդու Իսահակի վրա։ Իր ձեռքն առավ կրակն ու դանակը եւ երկուսով միասին գնացին։ Իսահակը խոսեց իր հոր հետ։ Աբրահամի հետ ելավ հայր իմ, եւ նա ասաց. «Այո, որդիս»։ Իսահակն ասաց. «Ահա կրակը եւ փայտը, բայց ուր է ողջակեզի գառը»։ Աբրահամն ասաց. «Աստված կհոգա իր ողջակեզի գառան համար, որդյակս»։ Եվ երկուսով միասին գնացին եւ եկան այն տեղը, որ Աստված նրան ասել էր։ Աբրահամն այնտեղ զոհասեղան շինեց, փայտերը շարեց, կապեց իր որդի Իսահակին եւ դրեց նրան զոհասեղանի վրա փայտերի վրայից։ Աբրահամն իր ձեռքը մեկնեց եւ վերցրեց դանակը, որ մորթի իր որդուն։ Տիրոջ հրեշտակը երկնքից նրան ասաց. «Աբրահամ, Աբրահամ»։ Դուք պատկերացնում եք էմոցիոնալ ինչ պայթյուն է տեղի ունենում հիմա Աբրահամի ներսում։ Նա պատասխանեց. «Ահա ես, խոնարհությունը տեսեք»։ Նա ասաց. «Ձեռք մի տուր տղային, ոչ մի բան մի արա նրան, որովհետև հիմա իմացա, որ դու վախենում ես Աստծուց եւ քո միակ որդուն չխնայեցիր ինձնից»։ Աբրահամն իր աչքերը վեր բարձրացրեց եւ տեսավ, որ իր ետևի մացառուտի մեջ մի խոյ կա, եղջյուրներից բռնված։ Աբրահամը գնաց վերցրեց խոյը եւ ողջակեզ մատուցեց այն իր որդու փոխարեն։ Աբրահամն այն տեղի անունը դրեց Եհովայիրե եւ այսօր էլ ասում են այդ լեռան վրա, ուր Տերը հոգ է տանում։ Տիրոջ հրեշտակը երկրորդ անգամ երկնքից կանչեց Աբրահամին եւ ասաց. «Անձովս եմ երդվում, լսեք, ասում է Տերը,
Քանի որ դու այս բանն արեցիր եւ չխնայեցիր քո միակ որդուն, քեզ օրհնելով կօրհնեմ։ Եվ երկնքի աստղերի ու ծովեզերքում եղող ավազի չափ կբազմացնեմ քո սերունդը, եւ քո սերունդը կժառանգի իր թշնամիների քաղաքները, եւ երկրի բոլոր ազգերը քո սերնդով կօրհնվեն, նրա համար, որ հնազանդվեցիր իմ ձայնին։ Աբրահամը անվերապահորեն հնազանդվեց Տիրոջը, հավատալով, որ Աստված ինքը կնախատեսի գառը ողջակեզի համար։ Եբրայեցիս նամակում ասվում է, որ Աբրահամը հավատում էր, որ եթե Աստված թույլ տա, որ մեռնի զավակը, նա հարություն կտար։ Գիտեք ինչու էր հավատում։ Որովհետև հավատում էր խոստմանը։ Այս պահի քայլը անելու հիմքը նախկինում խոստման հանդեպ ունեցած հավատն է։ Դրա համար երբ մարդը մտածում է ինչպես այստեղ հավատարիմ լինեմ Աստծուն, հենվիր խոստումների վրա, որ կարողանաս սխրանքներ գործել ճակերտավոր։ Նրա հիմքը դա էր։ Սա շատ նշանակալից է, քանի որ Աբրահամից հարյուրավոր տարիներ հետո, լսեք, այս լեռան վրա Սողոմոնը կկառուցի Տիրոջ տաճարը, որտեղ ողջակեզներ կմատուցվեն։ Այս նույն լեռան վրա։ Երկրորդ Մնացորդաց 3:1 հետո Սողոմոնը սկսեց կառուցել Տիրոջ տունը Երուսաղեմում Մորիա լեռան վրա, ուր Տերը երևացել էր նրա հորը Դավթին այն տեղում, որ Դավիթը պատրաստել էր Հեբուսացիի կալում։ Իսկ հետո այս լեռան վրա կմատուցվի մեծագույն զոհը։ Քրիստոսը կտառապի ընտրյալների փոխարեն, իրականացնելով բազմաթիվ մարդկանց փրկագնումը։ Եվ եթե դուք մտածեք Գողգոթան Մորիան էր, լեռնաշղթայով այո, կոնկրետ տեղանքը Գողգոթան ավելի ներքև է, բայց լեռնաշղթայով այո։ Ինչն է հետաքրքիր։ Ինչպես գառը զբաղեցրեց Իսահակի տեղը զոհասեղանի վրա, հետո Սողոմոնի տաճարը կառուցվեց այնտեղ, վերջում մեծագույն զոհը, ում տրված էր խոստումները, հենց նա եկավ մեր փոխարեն։ Պետրոսը գրում է իմանալով ոչ թե ոսկով կամ արծաթով եք փրկվել ձեր ունայն կյանքից, որ ձեր հայրերից եք ժառանգել, այլ Քրիստոսի թանկագին արյունով, որպես անարատ եւ անբիծ գառի։ Աստված իր ընտրյալների փրկիչն է, ողջ պատմության ընթացքում։ Եվ մի քանի կիրառություն ու ավարտենք։ Աստծո հետ հարաբերությունները սկսում են հավատից։ Հարց դուք ունեք հարաբերություն Աստծո հետ հավատի միջոցով։ Հավատը պարզապես սուբյեկտիվ կրոնական զգացում չէ, այլ վստահություն օբյեկտիվորեն հայտնի Աստծո խոստումներին։ Գիտեք արդյոք Աստծո խոստումները Սուրբ Գրքից եւ վստահում եք դրանց, թե ոչ։ Մենք փրկագնված ենք հավիտենական կորստից, Հիսուս Քրիստոսի զոհի շնորհիվ։ Սրանից հետևում է, որ մեր կյանքն այժմ պատկանում է ոչ թե մեզ, այլ Աստծուն։ Եվ վերջին մտորման համար հարցը. ես եւ դուք ծառայում ենք արդյոք նրան, թե ոչ։ Եկեք աղոթենք։ Կանգնենք։ Մեր անսահման հզոր Աստված, շնորհակալ ենք քեզ։ Շնորհակալ ենք, որ մեզ հաղորդակից ես դարձրել, ոչ միայն քեզ հետ, այլ հնարավորություն ես տվել քո իմաստությունը ուսումնասիրելու, հասկանալու, տեսնելու քո սքանչելի գործերը։ Շնորհակալ ենք, որ պատմության ողջ ընթացքը դու կառավարում ու առաջնորդում ես։ Շնորհակալ ենք, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է քեզ, թույլ ես տվել քո մասին իմանալու եւ վերջին օրերում քո որդու միջոցով ցույց ես տվել քեզ, ինչպիսին ես դու։ Փառք ես Հիսուսի համար, որ նա լրիվ հայտնեց մեզ, որ մենք հիմա անծանոթ Աստծու չենք պաշտում, այլ գիտենք, թե ում ենք պաշտում։ Դրա համար աղոթում եմ եւ իմ եւ քույրու եղբայրներիս համար, որ դու շարունակես ճանաչեցնել մեզ քեզ, որ մենք ավելի ու ավելի մտերմիկ հավատի հարաբերություն ունենանք քեզ հետ։ Ամուր կառչենք քո խոստումներին, որոնք այո եւ ամեն են, որոնք աներկբա կերպով պետք է իրականանան։ Եվ սպասենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ գալստյանը։ Շարունակիր մեզ կերտել, պատրաստել։ Մեր կյանքը շարունակիր պահել քո հսկողության տակ եւ քո առաջնորդության մեջ։ Եվ օրեցօր մեզ Հիսուսին նմանեցրու։ Մենք հանձնվում ենք քեզ, ողջ տիեզերքի իշխան, մեր Հայր,
եւ ուզում որ մեր հավատն ավելի ամրապնդես, ուժեղացնես, մեր սերը ավելի բորբոքես եւ քո եւ իրար հանդեպ, մինչեւ այս կյանքի վերջին օրերը, մեզ խաղաղությանդ մեջ պահիր, այս ամեն աղոթում ու խնդրում ենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, որ փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, հիմա եւ միշտ եւ հավիտյանս, ամեն։